Family Entertainment-ին գերությունը եւ Էմանուել Արաքելյանը ներկայացնում են։ Պատկերազարդ պատմություններ Աստվածաշնչից։ Եղյա Ես կարեմ։ Ես եկա, որ զգուշացնեմ քեզ։ Եղյա, ես եկա։ Սպասիր, քեզ ներս տանեմ, կարեմ։ Ոչ, եղյա, ոչ, չպազանց ուշ է, ես մերնում եմ, Իզաբելը հրամայել է սպանել տիրոջ բոլոր մարգարեներին, բոլորը պարտավոր են երկրպագել բահաղին։ Ոչ, չի կարող պատահել։ Մենք կորած ենք, եղյա, Իսրայելը կկործանվի, փրկություն չկա։ Ոչ, մենք կորած ենք, ոչ։ Ոչ։ Զոհաբերության ժամանակն է դեր, չսպասեցնենք թագուհուն։ Իզաբել, եթե դու չլինեիր, ես չէի վայելի կյանքի ողջ քաղտրությունը։ Մարդիկ սպասում են Աքաբ։ Բահաղի գուշակներ, լսեք, թե ինչ եմ ասում։ Այս օրվանից իմ ողջ ունեցվածքի դիրուհին Իզաբել թագուհին է, և Իսրայելի Աստծո փոխարեն բահաղն է գրավում նրա տեղը։ Կեցե՛ք բահաղը։ Կեցե՛ք բահաղը։ Այսուհետև այս տաճարը նրանն է լինելու, որն իր զորությամբ անձև է տեղում և բարգավաճում խոստանում ողջ Իսրայելին։ Կեցե բահաղը, կեցե բահաղը, և Իզաբել թագուհին։ Երկրպագիր բահաղին Աքաբ, այլապես տիրոս ձեռքով պատուհաս կբերե ժողովրդիդ գլխին։ Ուրեմն դու այդ մարգարե գոչվածներից մեկն ես, ես կարծում էի, թե քեզ պեսների վերջը տվել եմ։ Ոչինչ, մենք գուղ ենք այդ սխալը հենց այստեղ։ Լավ լսիր ինձ, Աքաբ, կենդանի է զորությունների Տեր Աստվածը։ Եթե այս տարիներին ցող իջնի կամ անձրև գա, ապա այդ կլինի միայն իմ խոսքով։ Ինչ։ Սպանեք նրան։ Սպանել։ Ոչնչացնել, սպանել!
գնա հետևիր նրան։ Եղիա, ես մահից չեմ վախենում, տեր։ Գնա դեպի արևելք և թաքնվիր քորաթի հեղեղատի մոտ։ Թող հարվածեմ նրանց, վերջ տամ սրբապացությանը։ Գնա, Եղիա, ես այնտեղ կհոգամ քո մասին։ Այստեղ ոչ ոք չկա, գնացինք։ Իմ մարդիկ ամիսներ շարունակ տակնու վրա են անում անապատը, սակայն հետքն անգամ չեն գտնում։ Իսկ գուցե ուրիշ երկիր է փախել։ Ոչ, դեր։ Ես պատերազմ կհայտարարեմ այն երկրին, որը կընդունի նրան։ Մենք եղել ենք սահմանակից բոլոր երկրներում, տեր, նրանք բոլորն էլ զգուշացված են, նրանք երդվում են, որ Եղիան իրեն սահմաններից ներս չի անցել։ Նա մեռած է, տեր, ոչ մի մարդ չի կարող այսքան դիմանալ անապատում, առավել ևս, որ անձրև չի գալիս… Թող այդպես լինի, Եղիան մեռած է։ Ակա բարկա, ես ջրել եմ ծառերի մի մասը միայն, մյուս մասը ձեր ձերին տամ խմեն։ Ջրիր բոլոր ծառերը։ Հա, բայց տեր… Արա ինչ հրամայում եմ, լսեցիր։ Այո, ղա… Վահաղն է աստված, նա անձրև կտամես։ Շնորհակալ եմ հոգատարության համար, տեր, բայց որքան սպասեմ այստեղ, թող ինձ ետ գնամ և ավարտեմ այն, ինչ սկսել եմ։ Ինչ է, մենք պետք այս հիմար զգեսները հագնենք։ Այս փոքրիկ ներկայացման նպատակը բաղին գոհացնելն է։ Հիշեք, ցուցադրելով բաղի իրաշքները, մենք հավաստիացնում ենք, որ հավատում ենք նրա հզորությանը։ Պարզ է, պատրաստ, տեղերում, պատրաստ եք։ Պատրաստ։ Ով վահաղ, մենք գիտենք, որ դու և միայն դու կարող ես անձրև պարգևել։ Հրամիր, ամպերին հորդարատ անձրև տեղալ ես չորացած հողի վրա։ Հրամայր ամպերին հավաքվել։ Ինչ եմ լսում, կարծես թե երկրի վրա մի մահկանացու աղոթում է անձրև պարգևել։ Դե ամպեր, հավաքվեք և առատ անձրև տեղացեք։ Դու պետք է ցատկես։ Սկզբից ամպրոպն է որոտում, հետո ամպերը բաժանվում են, հետո լույս կայծակի հարված։ Եվ այսպես բահաղ… Ինձ գուշտ ես կարող։ Ես մեղավոր չեմ, այս անտերն այնքան մեծ է, որ… Կարող եմ ես փոխարինել, նա այնքան է… Ոչ, ոչ մի դեպքում, հակիր անմիջապես, մենք դեռ չենք վերջացրել։ Բայց ես փոքր եմ։ Ինչ ես անում, հիմար, ես դեռ չեմ ասել, ով բահաղ անձրև պարգևիր, ապուշ, ինչ ես անում, բայ։ Իզաբել, ոչինչ չի ստացվում, մեր աղոտքները բավական չեն, մարգարեների արյունը բավական չէ, բահաղը բանջում է նոր զոհաբերություն։
Այո, Իսրայելի Աստծո բոլոր հավատացյալները պետք է սպանվեն։ Սքանչելի է։ Պատրաստվիր հեռանալ այստեղից։ Ուր պետք է գնամ, տեր, կրկին տաճար։ Կգնաս Սարեպթա քաղաքը։ Սարեպթա, տեր, պատրաստ եմ Սարեպթայում մնալ որքան որ դու կամենաս, իսկ ակաբը, իսկ ժողովուրդս, ես ուզում եմ օգնել իմ ժողովրդին, տեր։ Ես մի այրի կնոջ պատվիրել եմ, որ քեզ այնտեղ կերակրի։ Իմ մասին պետք չէ հոգալ, տեր, ես լսում եմ, տեր, լսում եմ։ Մայրիկ, ես սոված եմ։ Գիտեմ, որ դիակս մի քիչ էլ համբերիր։ Կարող եմ մի բաժակ ջուր խնդրել։ Ես չգիտեմ դու ով ես։ Մի պատառել հաց, եթե կարելի է։ Հաց, ես բոլորովին հաց չունեմ։ Ահա, ավակում եմ այս ճյուղերը, որպեսզի պատրաստեմ իմ վերջին ուտելիքը։ Իսկ հետո մեզ մահ է սպասում։ Ես խոստանում եմ քեզ Իսրայելի Տեր Աստծո անունով, որ ուտելիքը չի պակասելու այս տնից մինչև երաշտի վերջը։ Շնորհակալն։ Ինչ է պետք բահաղին։ Ես պետք է խոստովանեմ, ես չգիտեմ, թե ինչու չի վերջանում երաշտը։ Դրա պատճառը Եղյան է, հասկանում եք։ Ինչ ասացիր, ուրեմն նրա խոսքը կատարվում է։ Այո, Եղյան կենթանի է, բահաղը անձրև չի տա այնքան ժամանակ, մինչև չսպանես նրան։ Ես հենց նույն օրը պետք է նրան սպանեի այնտեղ տաճարում, և բոլոր հարցերը մեկընդմիշտ լուծված կլինեին։ Բահաղը վկա, Հեզաբել, ես կգտնեմ Եղյային, ես կգտնեմ նրան։ Ինչ պատահ։
Իմ որդին մահացավ եղյա, ինչու, ախր նա արդեն լավանում էր։ Ովտեր, ինչու թույլ տվեցիր այս տղայի մահը, Տեր իմ Աստված, աղջում եմ, վերադարձրու նրան։ Ով իմ տեր, շնորհակալ եմ, բարք ես։ Մայրիկ։ Մայրիկ։ Պատճառով բահաղը պատժում եմ ես։ Դու ինքդ ես պատիժ բերել երկրի վրա։ Արդ ինձ մոտ Կարմելիոս լեռան վրա հավաքիր բահաղի բոլոր քրմերին։ Այն ժամ կտեսնենք, թե ով է ճշմարիտ Աստված։ Մարտահրավեր ես նետում, հա՞։ Լավ, ընդունում եմ։ Հիմա հասկացա, բահաղը հենց սրան էր սպասում, ապացուցելու համար իր զորությունը, իսկ դրանից հետո ես քո վերջը կտամ, ես կսպանեմ քեզ ողջ Իսրայելի ժողովրդի աչքի առջև։ Ողջակեզները դրեք փայտերի վրա, սակայն կրակ մի վառեք։ Պահաղի քրմերը թող իրենց Աստծուն խնդրեն, իսկ ես իմ տիրոջը։ Եվ որիս խնդրանքին որ պատասխան եղավ, նա է ճշմարիտ Աստվածը։ Ինչպես ենք խարանում ես քեզ համար, գրակ ուղարկիր մեզի նշան քո զորության։ Շարունակ ենք։ Մեծ են եվ զոր բահաղ։ Հեյ, ավելի բարձր գոռացեք, իհարկե, ձեր բահաղն է Աստված, միայն թե նա երևի զբաղված է, մի գուցե նա զրուցում է ձեր մեկ ուրիշ Աստծո հետ, կամ գուցե քաղցած է եւ որդի է գնացել, դե իհարկե, հենց այդպես էլ կա, դեռ երկար պիտի պարեք, հա՞, շարունակեք, շարունակեք։ Ով, ամենազոր բահաղ, գլակ ուղարկիրցած, ծույց տոր բոլորին, որ դու ես միակ Աստվածը, բահա, ընտրում եմ, բահա, ոյ։ Հեյ, դու,
Բավական է, հիմա հերթը իմն է։ Լցրեք։ Նորից լսրեք։ Մեկ անգամ էլ։ Սա խելագարություն է, զուր տեղն այսքան ջուր վատնենք։ Արեք, ինչ ասում եմ։ Կգնեցրեք նրան, բավական է։ Ոչ, թողենք, որ իրեն վարկաբեկի և մեր փոխարեն ժողովուրդը նրան կսպանի։ Ով Աբրահամի և Իսահակի Տե Աստված, թող այսօր բոլորը համոզվեն, որ դու ես միակ Աստվածը և ես քո ծառան եմ։ Այժմ տեսեք Իսրայելի Տեր Աստծո արդար դատաստանը։ Այդ ինչ եք անում, չեք տեսնում, այդ մարդը իր ուժը ստանում է դևերից, նա հրեշ է, հանուն Վահագի հրամայում եմ սպանել նրան, վայ։ Քո դատաստանը Տեր, շնորհակալ եմ, բարք քեզ Տեր։ Վերջապես Բահաղը մեզ անձրև պարգևեց։ Դու նրան տանջամահ արեցիր։ Բահաղի բոլոր քրմերը սպանված են։ Ինչ? Եղյան նրանց բոլորին կոտորեց և ապացուցեց, որ Տերն է ճշմարիտ Աստվածը։ Ոչ, ֆիլմը կրկնօրինակել է գիրք գրող ստեղծագործական խումբը Պրևիս ձայնագրման ստուդիայում։ Մեր հասցեն Երևան, Ալեք Մանուկյան 5, Ռադիոտուն, հոգևոր ծրագրերի բաժին։ Կիև 252-001, աբոնետային արկղ 172, Էմանուիլ